Դատարան մտնելուց առաջ Ծառուկյանը կարճ հիշեցրեց, ինչ ասել է հունիսի 5-ին ուժի մեջ է. Եթե այսօր Ծառուկյանի ձերբակալելով ժողովրդի վիճակը կլավանա, սոցիալական տեսական վիճակը կլավանա, աշխատավարձ կբարձրանա, ասենք թե հարկային պարտավորությունները կպակասի, չգիտեմ, ինչ ժողովրդի տոկոսները կիշտի ուսման վարձը կպակասի, հարց չկա։ Կենտրոն Նոր Քմարաշի դատարանը քննեց Գագիկ Ծառուկյանին կալանավորելու ԱԱՑ միջնորդությունը։ Ծառուկյանի պաշտպանները դատավոր մնացական Մարտիրոսյանի դեմ ինքնաբացարկի միջնորդություն ներկայացրեցին։ Պաշտպանները փաստեր ունեն, որ անօրինական որոշվել է, վճռաբեկ դատարանը պետք է մերժի վճռաբեկ Բողոքը, գործմուտքագրի Երևանի ընդհանուր իրավասության դատարան արագ կարգով քննվի և Գագիկ Ծառուկյանը ձերբակալվի։ Ես ոնց է լինում, որ այլ գործերով, երբ որ պետք է հետ ուղարկեք նոր քննության, ասենք 25-օր ժամկետ եք տալիս թերությունները վերացնելու, այս դեպքում 2 օր։ Իհարկե կողքից կարող են ասել, բայց ի՞նչ խնդիր կա, օրենքով սահմանված ժամկետների մեջ է արվել, բայց եվրոպական դատան հենց այստեղ է ֆիքսում, որ նմանատիպ գործերով, երբ որ քաղաքական էլեմենտը առնվազն առկա է, իսկ մենք վստահ պնդում ենք, որտեղ քաղաքական հետապնդում է տեղ ունենում, պետք է հստակ խտրական մոտեցում չլինի։ Դատարանի առաջ քաղաքացիների հետ նաև արտախորհրդարանական ուժեր կային։ Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Նաիրա Զոհրաբյանը չի բացառում, քրեական գործեր կհարուցվեն նաև իր ու խմբակցության այլ պատգամավորների նկատմամբ։ 4 ժամ գաղտնա լսվում է իմ հեռախոսը, բնականաբար մենք ունենք տեղեկատվություն, որ ամեն ինչ անում են նաև իմ, նաև Գևորգ Պետրոսյանի հանդեպ քրեական գործեր հարուցելու։ Դատարանից դուրս գալով ԲՀԿ ղեկավարն ասաց, ոչ մի հարցի չի պատասխանելու, կխոսեն պաշտպանները, բայց այնուամենայնիվ մեսիջներ հղեց։ Հստակ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջում եք։ 100%-ին պահանջում եմ, այո։ 100% կառավարության։ Ավելի ուշ քաշքշուկ եղավ ոստիկանների ու քաղաքացիների միջև։ Բերման ենթարկվեց 3 հոգի։ Վովահով Ստեփյան, Կարեն Իրիցյան, Արմնյուս։